Ոչ միայն Զարուհի Փոստանջանն, այլև ժառանգության որևէ պատգամավոր Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովում չի ներկայացնի հայկական պատվիրակությունը։ Այս որոշման հեղինակն ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրամյանն է։ Տիկին Փոստանջանն այսօր Հովիկ Աբրամյանի նախազգուշացրեց. Այս գործողությունները ձեզ չի ներվելու։ Ազգային ժողովն իր այսօրվա աշխատանքները շարունակեց կառավարության հեղինակած պետական պաշտոններ զբաղեցրած անձանց վարձատրության մասին օրենքի նախագծի քննարկմամբ։ Նախագծում թերություններ նկատեցին ոչ միայն ընդդիմադիր պատգամավորները, այլև հանրապետականները։ Կորյուն Նահապետյանի կարծիքով պաշտոնյայի աշխատավարձը սահմանելիս հաշվի չեն առել նրա պարտականությունները։ Որևէ սկզբունք պահպանված չէ։ Արդյոք նախագծով իրենց աշխատավարձերով տարանջատված են մեծամասնական և համամասնական ընտրակարգով ընտրված պատգամավորները։ Այս հարցն էլ հետաքրքրում էր մեկ այլ հանրապետականի՝ Սամվել Ֆարմանյանին։ Հիմնական զեկուցողի փոխարեն այս հարցի պատասխանը տվեց Հայազգային կոնգրեսի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը։ Իսկ եթե մեծամասնական պատգամավորը դահլիճում օրերով չի լինում, ընդհանրապես հայտնի չի ինքը որտեղ է, բայց դեպքը ինչի՞ չեք ասում։ Ընդհանրապես էլիտայի ներկայացուցիչների աշխատավարձերի բարձրացման հարցը լուրջ դեմքերով քննարկելը Նիկոլ Փաշինյանը համարեց ծիծաղելի։ Նրան ընդամենը մեկ հարց էր հետաքրքրում. արդյոք մեր պաշտոնյաներն այնքան լավ են աշխատել, որ հարցի քննարկումը հրատապ է դարձել։ Օրինակ Սեր Սարգսյանի աշխատավարձը նախատեսում է բարձրացնել 203%-ով, 436,460 դրամից դարձնելով 1,322,800 դրամ։ Կառավարության ներկայացուցիչ Վաչե Գաբրելյանը պատգամավորին հիշեցրեց, որ նախագծի ընդունումը կամ մերժումը կախված է ժողովրդի ընտրյալներից, ազգային ժողովից։ Այո, հենց խնդիրները բխում են դրանից, որ այս դահլիճում, վերևի դահլիճում և ընդհանրապես դահլիճներում ժողովրդի կամ արտահայտությունը չի արտահայտվում։ Օրենսդրական այս փոփոխությունը ընդունվելու դեպքում կտարածվի 160,000 պաշտոնյայի վրա, բացի կենտրոնական բանկի աշխատակիցներից։